2017 թվականի հոկտեմբերի 3-ի դրությամբ արձանագրված 2029 աղբանոցներից մաքրվել են կամ կոնսերվացվել են 1574-ը։ Բոլոր մարզերում ստեղծվել են համապատասխան հանձնաժողովներ և աշխատանքային խմբեր։ Գործադիր իշխանության մարմիններում նույնպես նշանակվել են «Մաքուր Հայաստան» ծրագրի պատասխանատուներ։ Մշակվել է և ազգային ժողովը ներկայացվել աղբահանության և սանիտարական մաքրման ոլորտի կարգավորմանը և պատասխանատվության միջոցների կիրառման ուղղված օրենսդրության փաթեթը։ Վարչապետ Կարապետյանի հանձնարարականի համաձայն Մաքուր մարզ ունենալու գործին ակտիվ մասնակցեց նաև Լոռու մարզը մեծ ու փոքր հավանքներով։ Շաբաթօրյակը պատշաճ մակարդակով կազմակերպելու համար նախապես կոչ էր արվել մարզի բոլոր համայնքների բնակիչներին ակտիվ մասնակցություն ունենալու շրջակա միջավայրի սանիտարական մաքրման աշխատանքներին։ Շաբաթառավոտ մարզպետանի աշխատակազմը մարզպետ Նալբանդյանի գլխավորությամբ Շիրակացի փողոցի հարակից տարածքից միացավ նախաձեռնությանը։ Պատրաստվածությունը փորձում ենք ավելի շատ մարդիկ և կազմակերպություններ ներգրավել այս մեզ համար կարևոր գործում։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ դեռ պասիվ մարդիկ կան, պասիվ կազմակերպություններ կան, ովքեր ճիշտ չեն ընկալում այս կարևոր աշխատանքի կարևորությունը, բայց ես վստահ եմ, որ հաստիճանաբար բոլորը կներգրավեն այս պրոցեսի մեջ և բոլորին կհետաքրքրի մեր մարզի և մեր համայնքների մաքրությունը։ Ամենայն դեպս այս տարի, այս երրորդ համապետական շաբաթօրյակին սպասվում է շուրջ 14,000 մասնակցի մասնակցություն, 100-ից ավել կազմակերպությունների մասնակցություն։ Սա խոսում է այն մասին, որ գրեթե ակտիվությունը նույնն է կամ մի փոքր ավել։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որ նախորդ տարիներին ևս և հաջորդ տարիներին մենք կարողանանք անպայման մասնակցությունը էլ ավելի մեծացնել։ Շաբաթօրյակին մասնակցությունը ունեցել մարզի բոլոր համայնքները, հանրապետական գործադիր մարմինների տարածքային ծառայությունները, առողջապահական, կրթական, մարզական հիմնարկներն ու պետական, մասնավոր և հասարակական հատվածում գործող տարբեր կառույցներ ու կազմակերպություններ, ինչպես նաև անհատ բնակիչներ։ Իմ մասնակցությունը ես քաղաքացի եմ, ես պարտավոր եմ մասնակցել, քանի դեռ ուղղահայաց դիրքում կարողանում եմ լինել։ Մենք շատ լավ գիտակցում ենք, որ միայն շաբաթօրյակներով մեր համայնքները մաքուր չեն կարող պահել, սա բոլորիս խնդիրն է դառնալու, և միայն դժգոհել համայնքի ղեկավարից կամ համայնքի ծառայություններ մատուցող կառույցներից, որ իրենք լավ չեն աշխատում, տեղին չի, և այս առումով ես մեր բնակիչներին կոչ եմ անում և հորդորում եմ, որ իրենք մաքուր պահեն յուրաքանչյուր իր համայնքը, իր տարածքը, և մենք կունենանք ավելի մաքուր ու բարեկեցիկ համայնքներ։ Շատ տեղերում համայնքի ղեկավարները անկեղծ չեն հասցնում մեր հետևից մաքրել մեր համայնքները, և շատ կարևոր է, որպեսզի սա դառնա ընդհանուրից գործը։ Եվ ես համոզված եմ, որ ճիշտ աշխատանքի դեպքում, մանկապարտեզներից սկսած, դպրոցներից սկսած ճիշտ աշխատանքի դեպքում, որ պետք է բոլորի գիտակցության վրա կարողանան կազդել, և ինձ թվում է, գիտակցության վրա ազդելով մենք կարող ենք հասնել այն արդյունքին, ինչին ցանկանում ենք հասնել։ Շաբաթօրյակները կամ այսպես ասած մաքրման աշխատանքները պարտադիր պայման պետք է լինեն ցանկացած քաղաքացու համար, ցանկացած վանաձորցու և լորեցու համար, և այսպես կոչված ծրագիր է այսօրվա շաբաթօրյակ, որը որ հայտարարվել է, պետք է վերաբերվի բոլորին, անկախ տարիքից, սեռից, անկախ զբաղեցած պաշտոնից, դիրքից և այլն։ Մենք որպես քաղաքացիներ պարտավոր ենք մաքուր պահելու, մաքրելու և այս աղբահանման, ուրեմն
ծրագրերի շրջանակներում ամեն ինչ անելու, որպեսզի մաքուր լինի մեր շրջակա միջավայրը, եւ շատ կարեւոր այստեղ պայման կա, որ մաքրման աշխատանքներից հետո ամեն միջոց ձեռնարկել, որպեսզի այդ մաքրությունը պահպանվի։ Մի խնդիր է մաքրել այս ամեն ինչ, այսպես կազմակերպված, համախմբված, բայց մի այլ խնդիր է այդ ամեն ինչը պահպանելու ունակություն եւ կարողություն ունենալ։ Լոռու մարզում շաբաթօրյակին կիրառվել է 127 միավոր տեխնիկա, մասնակցել է 14000 մարդ, շուրջ 325 կազմակերպություն, ընդհանուր առմամբ մաքրվել է 117 տեղամաս։ Մարզի ղեկավարը օրվա երկրորդ կեսին նաև շրջեց մարզկենտրոնով ծանոթանալով աշխատանքների ընթացքին։ Եվս մեկ անգամ համայնքային իշխանություններին խստիվ հանձնարարական տալով բարեկարգ ու կազմակերպված աշխատանք ապահովել բնակչության համար, իսկ բնակչության ուղված կոչը անփոփոխ է՝ աղտոտելուց առաջ եւս մեկ անգամ մտածել՝ արժե արդյոք կեղտոտել մեր շրջապատը։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։